Ապրիլյան պատերազմը հետախուզության գործողություններ ադրբեջանի կողմից Փաշինյանը կոմանդոսի հետ զրույցից դեպք պատմեց Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան արձանց ասուլիսի ժամանակ մի անձնական դեպք պատմեց։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Արարատում հաշմանդամություն ունեցող անձնի միջոցառմանն էի մասնակցում, որպես падգամավոր։ Այդ միջոցառմանը ներկա էր նաև Արկադի Տերտադևոսյանը։ Ես ավտոմեքենայով էի առաջարկեցին նրան ուղեկցել Երևան, և երբ միասին գալիս էինք Երևան, ճանապարհին քննարկեցինք ապրիլյան պատերազմը։ Ասած Փաշինյանն ու նշեց, որ իդեն հետաքրքիր է եղել արկադի տերտադեվոսյանի տեսակետը որպես ռազմական գործիչ ըտը բылա разведка боя осацնա այսինքն նա համոզվում հայտնեց որ դա պատերազմից առաջ հետախուզական գործողություն է եղել իսկ հետախուզական գործողությունը երբ է արվում դա նախորդում է պատերազմական պլանի կիրառմանը նշեց վարչապետ նիկոլ Փաշինյանը Ասգայն Ժողովի ընդդիմադիր որևէ падգամավոր ոչ այժմ ճի հրաժարվել տոնական Պարկեվա վճարից կամ գրպանի ծախսի 250000 դրամներից չնայած բողոքներին եւ ՍԴ դիմումին ԱԺ 8-րդ գումարման ովերը աջակցողը չի հրաժարվել աջակցողական գումարից ամսական 250 000 դրամից եւ տոնական ապարկեվա վճարից։ Այս մասին Civic.am-ի հartzmanնի պատասխան հայտնել են ԱԺ աշխատակազմից։ Նշենք, որ դեկտեմբերի 22-ին ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը կարկադրություն է ստորագրել, որով ԱԺ բոլոր աշխատակիցներն ու աջակցողները ապարկեվա տրվել են Ամանորի տոների կապակցությամբ, ըստ այդմ նրանք 13-րդ աշխատավարձ կստանան։ 700 աշխատակիցների միանվագ ապարկեվա տրման ընդհանուր ֆոնդը կազմել է 100000 դոլարի չափով գումար Հիշացնենք, որ դեռևս հոկտեմբեր ամսին ԱջՀ Հայաստան դաշինքը Ընդդիմադիր Պատգամավորների 1/5-րդ ստորագրություններով մեծ համդիսավորությամբ դիմել էր Սահմանադրական Դատարան Պարքեվատրումների եւ Պատգամավորներին հատկացված 250 000 ՀՀ դրամ փոխատումամբ վճարի սահմանադրականությունը ՍԴ-ի վիճարկելու, սակայն ծդեն դեկտեմբերի 7-ին merj լեր գործի քննությունը սահմանադրական դատարանն արձանագրել էր, որ դիմումի կողմից չի առաջադրվել սահմանադրական դատարանի ենթակահարձ, որը քի պայմաններում սույն գործի քննությունը ենթակայ է Հայաստան դաշինքը հայտարարություն է որակել օրենքի փոփոխությունը, որով падգամավորի գրպանի գումարը 50 հազարից դարձավ 250 հազար։ Ակնհայտ անհամաչափ եւ սոցիալ-տնտեսական այս բարդ պայմաններում հայտարարք պրակտիկան անընդունելի է հայտարարել է Հայաստանը, սակայն այնպես էլ աստորեն անդիմադիրներից որևէ մեկը չի հրաժարվել այդ հայտարարությունից։ Մենք կապ հաստատեցինք Հայաստան խմբակցության падգամավոր Գեգամ Մանուկյանի հետ ճշտելու թե ինչ դիրքորոշում ունեն ՍԴ-ի կողմից գործի քննությունը մերժելուց հետո։ 250 հազ ինչքանն է բավարար աջակցողավորական գործունեության համար մեր վիճարկման հիմքերից մեկը մեկկ, հասարակական սոցիալական բևեռացման պայմաններում այդ ցայտուն անհավասարություններ ասած Գեգամ Մանուկյանը հարցին դուք ապարկեվադրումներից եք հրաժարվում թե աջակցողավորական գործունեության հետ կապված ծախսերի համար հատկացվող 250000 հհ դրամը վճարից աջակցողն արձագանքեց խոսքը ապարկեվադրումների մասին է որովհետև այդ 250000 դրամներն ինքնին հաստատված են ոչ մեր մասնակցությամբ կвыարկած խորհրդանի կայացած որոշմամբ նույն ձևով ծայրահեղության կարող ինն աշխատավարձն այսքան է քվիարկվել հիմա եթե դու համաձայն ես հրաժարվել աշխատավարձից པարքեվա վճարան այն է երբ տրվում է աշխատողին կապված կատարված աշխատանքի արդյունավետության հետ այդ պատճառով մեր դիրքորոշումը հետևյալն է երբ մարդկանց աշխատավարձի բարձրացումը լինում դա նշանակում է համակարգային փոփոխություն պետք է լինի այլ ոչ թե դա ձևակերպվի որպես པարքեվա վճար որովհետև այդ պիսով աղճատվում է པարքեվա վճարի գաղափարը ոմանորի եւ Սուրճնեձյան տոների արթիվ ազգային ժողովի աշխատ Հայաստան քម្բակցությունը միասնական հայտարարությամբ հանդես կգա։ ԱԺ Հայաստան քម្բակցության ղեկավար Սերյան Օհանյանն ընդգծեց, որ ՍԴ-ի դիմելը հիմնավոր է եղել իրանց կողմից եւ ՍԴ-ի նշաստեսակետը ինքն համար անընդունելի է։ Իմ հաշիվների վրա կալանք ե դրված ես չգիտեմ Պարքեվա դրում ստացել եմ թե ոչ։ Եվ եթե ես այն ստանամ կուղեմ սոցիալական ողովե ծրագիրի, ինչ վերաբերում է բոլոր падգամավորներին, մենք քម្բակցություններով ընդհանուր որոշում կկայացնենք եւ այդ մասին հանրությունը տեղյակ կլինի, ասաց նա եւ հավ դուքական չոր կառույցի գործունեությանը եւ ապարկեվադրվում են այն մարդիկ, ովքեր իրենց ապարտականությունները լավից ավելի բարձր են իրականացնում հայաստանի համար այս դժվար ժամանակահատվածում չես գտնի որևից այми համակարգ, որը բավարարից լավ կատարի իր աշխատանքը, որովհետեւ հանգամանքներն են այդտիսին եւ այս իրավիճակում ընդունել այդ ապարկեվադրումները եւ հատկապես երբ մեր հասարակության մեջ կան տարբեր խավեր եւ տարբեր խնդիրներ, ինձ համար անընդունելի է։ Ես գիտում եմ, որ այսօր չկա մի պաշտոնյա, որ ապարկեվադրման արժանին լինի, այդ թվում աժան իր ղեկավար ՀՀ գրության ԱԺ 8-րդ գումարման падգամավորները միջավ դեկտեմբերի 14-ին երյալ པարկեվա տրվելեն միայն անկախության 30-ամյակի առիթով Հայաստան Դաշնքից այս առիթով հայտնել են որ ՀՀ անկախության 30-ամյակի գավաքությամբ դրամադրված པարկեվա վճառների գումարն ամբողջությամբ Հայաստան խմբակցությանը փոխանցել է Արցախում զինվորների համար գործող Քերոլյան-Քոքսի անվան վերականգնողական կենտրոնին հիշեցնենք որ ԱԺ вороշման փulisին ընդունված պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց varcharական մասին օրենքով փոփոխություն կատարելու մասին նախագիծը ըստ օրենքի ազգային ժողովի պատգամավորների պատգամավորական գործունեության հետ կապված ծախսերի համար հատկացվող ամսական գումարչափը ավելացվում է 200000 դրամով, որտեղ 50000 դրամի փոխարեն սահմանելով 250000 դրամ։ Ընդգծենք որ նախագծով ամրագրված է որ համեմատած ԱԺ 7-րդ գումարման ԱԺ 8-րդ գումարման պատգամավորների թիվը նկատելի ի բաց հրացումը չի ազդում պետ բյուջեի վրա քաղաքացիական պայմանագիրը իր Facebook-յան պաշտոնական էջում հայտարարություն է տարածել հայաստանի հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ հակոբ արշակյան Այսօր տեղեկացնակ որ ընդդիմադիր Հայաստան եւ Պատիվունեմ խմբակցությունները մերժել են Ադրբեջանի հետ տարվող բանակցությունների մասին փակ քննարկում անցկացնելու Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից արված առաջարկը նախ ցանկանում եմ տեղեկացնել մեր քաղաքացիներին որ նույն ընդդիմադիր падգամավորների կողմից բազմիցս նշվել է վարչապետի պաշտպանության նախարարի եւ այլ պաշտոնյաների հետ հանդիպման աննրաժեշտությունը այդ նպատակով նրանց կողմից նախաձեռնվել է ԱԺ արտահերտ նիստ aino amenayniv ստանալով փակ քննարկման հնարավորություն անհասկանալի պատճառ անությամբ մերժել են հանդիպման առաջարկը, պատճառաբանությունը թե իբր բաց քննարկման անհրաժեշտություն կա, անհիմնը հաշվի առնելով որ ԱԺ յուրաքանչյուր նստաշրջանի ժամանակ նման քննարկում հարց-պատասխան ֆորմատով տեղի է ունենում նման բաց ֆորմատով, սակայն հասկանալի պատճառով բանակցային процеսի բազմաթիվ նրբություններ չեն կարող բացраձայնվել, հանդիպումից հրաժարվելու փաստը ինչպես նաև այն հանգամանքը որ Հայաստան դաշինքը հրաժարվել է միջազգային ճարբեր կառույցներում եւ բարեկամական խմբերում մաս կազմել Հայաստանը ներկայացնող պատվիրակություններին, նախացուցում եմ, որ մեր անդիմադիր գործընկերները միտված չեն տեղեկանալու Հայաստանի առաջ կանգնած մարտահրավերներին, տեղեկանալու բանակցային նախքին եւ ներկայ իրավիճակին եւ մանդամատներին, ինչպես նաեւ միտված չեն լծվել այդ մարտահրավերները միասնական պետական օրակարգով հաղթահարելու գործին, ինչի համար բազմահազար ընդրող քաղաքացիների կողմից գործուղվել են ազգային ժողով եւ աշխատավարձան ստանուն պետական բյուջեից։ Հույսուն եմ, որ մեր անդիմադիր գործընկերները հետ կկանգնեն այս վտանգավոր գործելավոճից եւ հարցականի տակ չեն դնի արտեկին մարտահրավեր երամիավորված կերպով հաղթահարելու հայ ժողովրդի ցանկությունը եւ նպատակը ինչպես նոեմբերին այս անգամ եւս հարցերը բաժանել ենք ըստ թեմաների եւ սկսենք բանակցություններ Ադրբեջանի հետ։ Այս փիսով առաջին հարցը զեսուղում է Հանրային հարուստ անկերությունից Անուշ Մուրադյանը։ Դեկտեմբերի 15-ի Բրյուսելյան հանդիպումից հետո դուք հայտարարեցիք, որ վերագործարկվելու է Երաս, Ջุลֆա Մեգրի, Հորադիս Երկաթկիծը։ Թե եվրամիության թե ռուսական կոգմի նախաձեռնությամբ կազմակերպված երկակողմ հանդիպումներից հետո փաստորեն հաջողվել է հասնել կոնկրետ արդյունքների միայն երկաթուղու հարցում այն գլխավոր խոчնդոտը որ համաձայնություն չեր քի ելվում ավտոճանապարների ապաշորժապակման հարցում արդյոք բրյուսելում դրռմփակ հանդիպումների ընթացքում ադրբեջանը այլ պահանջներ է առաջ քաշել եւ որպես այս հարցի դրամանբանական շարունակություն հնչացնեմ նաեւ Ազատություն ռադիոկանից Արտակ Համբրծումյանի հարցը բրյուսելյան հանդիպումներից հետո կարող եք վերահաստատել որ հայկական կողմը որովևէ պարագայում չի համաձայնվի առանց